Բարի օր, սիրելի հայրենակիցներ։ Իմ կանաչ դրախտը հաղորդաշարի հերթական հաղորդումն է, եւ այսօր ես կխոսեմ ինձ համար կրկին բարձրարժեք համարվող ծորենու մասին։ Կա ծորենու մի քանի տեսակ, Հայաստանում առավել տարածված են 3 հիմնական տեսակները, որոնք շատ կարևոր են մարդու առողջության համար։ Ես ասեմ, որ ծորենին օգտագործվում է եւ սննդի մեջ, եւ որպես դեկորատիվ գեղազարդային տեսակ, հատկապես կարմիր տեսակները, եւ նաեւ որպես թեյաբույս, ինքը շատ հայտնի է։ Նշեմ, որ ծորենու օգտագործում են եւ տերևները, օրինակ ես հիշում եմ մանկության տարիներին մենք հավաքում էինք տերևները եւ ուտում, ինքը հաճելի թթվաշհամ ունի եւ բավականին առողջարար է, հատկապես հիմնային, ասենք, ստամոքսահյութ ունեցող մարդկանց մոտ։ Բացի այդ, օգտագործվում է ցողունը, այսինքն ցողունի կտորները թեյերի մեջ եւ հասունացած պտուղը օգտագործվում է թեյերի մեջ եւ կարող են պատրաստել հյութեր, մուրաբաններ, լիկյորներ, տարբեր տիպի խմիչքներ։ Նրանք փոքր թփեր են, մինչև 1.5 մետր բարձրությամբ, երբեմն խոնավ տարածքներում կարող է հասնել առավել բարձրությամբ եւ հատկապես բերքատու են կանաչ տեսակները։ Իհարկե կարմիր տեսակները եւս շատ օգտակար են, ինչպես ես միշտ նշում եմ, մուգ գույնի հատապտուղները, պտուղները կամ բանջարեղենը առավել օգտակար են, այնուամենայնիվ այս հատապտուղները ես խորհուրդ կտամ անպայման տնկեք ձեր հողամասում մի անօգտագործելի հատվածում, հողամասի մի անկյունում, եւ այս կարող է բավականին մեծ հետաքրքրություն առաջացնել։ Եթե դուք զբաղվում եք գյուղական туриզմով, ագրոտուրիզմով, ապա այս լավագույն բույսն է, որը եւ կգեղեցկացնի ձեր տարածքը եւ նաեւ կլինի օգտակար, այսինքն երկուսը մեկում։ Բերքը հավաքում են, երբ որ արդեն սկսում են ցրտերն ընկնելը, երբ որ լավ կարմրում են, այդ ժամանակ հավաքում են ոռոգման պայմաններում, մշակության պայմաններում, վայրի վիճակի համեմատ բերքատվությունը 2 անգամ գրեթե ավել է, արդեն պարզ է, պարարտացնում ենք, ոռոգում ենք, այդ պատճառով էտում ենք, արանքից հանում ենք, այսինքն այն նվազ մանր թփերը, խնամում ենք, այդ պատճառով մենք ունենում ենք շատ ավելի արժեքավոր բույս։ Այժմ անցնենք ծորենու կարմիր տեսակին։ Կարմիր ծորենու թփերն են, կարմիր ծորենին ես արդեն նշեցի ավելի շատ գեղազարդային նշանակություն ունի, իրեն բերքատվությունը բավականին ցածր է, դուք տեսնում եք, սակայն հատապտուղները եւս ունեն առողջարար նշանակություն եւ ունեն բազմակի օգտագործում։ Նույնպես օգտագործում են տերևները, ցողունները, նույնիսկ արմատի հատվածները, որը ես խորհուրդ չեմ տա, քանի որ արմատը հանելու դեպքում մենք բավականին կկրճատենք նրանց աճելավայրերը։ Այս կարմիր ծորենիները ի տարբերություն կանաչի ավելի փարթամ են թփերը, այն խանութներում, որտեղ վաճառում են դեկորատիվ բույսեր, դուք անպայման կգտնեք այս ծորենին, այնպես որ այս եւս խորհուրդ կտանք աճեցնել ձեր հողամասերում։ Նրանից նույնպես, ինչպես կանաչ ծորենու տեսակներին, նրանից նույնպես պատրաստում են թեյեր, պատրաստում են մուրաբաններ, պատրաստում են հյութեր։ Երևի թե այսքանը ծորենու մասին Հայաստանում տարածված է, ասեցի 3 հիմնական տեսակ, բայց ընդհանուր առմամբ ծորենին աշխարհում ավելի քան մի քանի 100 տեսակ ունի։ Մեր մոտ գրեթե բոլոր մարզերում կա, երևի թե Արարատյան հարթավայրում շատ քիչ քանակով կլինի, ընդհանրապես վայրի հատապտուղները Արարատյան հարթավայրում բացակայում են, շատ հազվադեպ դեպի նախալեռնային թեքվող տարածքներում միգուցե, բայց հիմնականում աճում են այս պահին ավելի շատ հյուսիս-արևելյան շրջաններում եւ նաեւ Սյունիքի մարզում։ Աճում են մինչև 1800, նույնիսկ երբեմն 2000 մետր բարձրության վրա, բայց հիմնական աճելավայրերը դրանք 1000-ից մինչև 1500 մետր բարձրություններն են։ Մշակությունը նույնն է, ինչպես բոլոր հատապտուղներինը, սիրում են թթվային հողեր, բազմանում են սերմերով եւ արմատային մացառներով։ Եթե այլ հատապտուղներ բազմանում են նաեւ անդալիսով կամ կտրոններով, ապա ծորենու մոտ ցողունները ավելի կոշտ են եւ այդ դեպքում անդալիսով բազմացումը մի քիչ ավելի դժվարություններ է ստեղծում։